Ժամը 11-ին վաղար մավիր, 11:45 մեծամոր, 12:00 Էջմիածին, 13:00 Մասիս, 14:00 Արդաշատ, 15:00 Արարատ, 16:00 Սուրենավան, 17:00 Արենի, 18:15 Երկնաձոր և 19:00 ժամը 7-ին Երեկոյան Վայք, մյուս օրը 27-ին Շերգը գնանք, գիշերով կհասնենք Ագարակ, եթե զանգակները բաց են, 11-ին Ագարակ, 12-ին Մեղրի, 14-ին Քաջարան, 15-ին Տապան, որը հաղթեց Բարոն Մարզբեդին, ուսեմ, որ կտեսնենք Բարոն Մարզբեդին, 27-ին, 17-ին Գորիս և 18:30 Սիսիան, հաջորդ օրը ամսի 28-ին, ժամը 11-ին Չարենցավան, 12-ին Բյուրեղավան, 13-ին Նորհաջը, 14-ին Աբովյան և կվերաթանանք Երևան և Ազատության հրապարակում ամսի 28-ին հինգշաբթի ժամը 5-ին Երեկոյան կունենանք մեր հանրահավաքը, հաղթահավաքը մեր ժողովրդական շարժման հաջորդ հանդիպումը։ Ուզում եմ նաև դերակացնել, որ իմ հաջորդ մամուլի ասուլիսը, արդեն ոչ նոյան դավանում, ոչ ինչ չես դավանում չէ, դեղի կունենա մարդի 1-ին, ժամը 12-ին, կեսօրին, ձեզ դվերգացնենք, թե որ դեղ է դա, ու պատասխանեմ, չեմ հասնի ձեր բոլոր հարցերին, միգուցե այսօր պատասխանեմ, բայց ինչ մնաց ուրբաթորը, ժամը 12-ին, մամուլի ասուլիս, որից հետո գնանք միասնիկանի արձանի մոտ, և մարդի 1-ի զոհերի հիշատակը հիշենք, նշենք միասնիկյանի արձանի մոտ։ Եվ վերջում մարդի 2-ին, նույնպես շաբաթ օրը, որը նաև մեր մագի անդամակության դարեթարցն է, որի հետ ես ինչ-որ խորհրդանշական կապ ունեցել եմ ժամանակին, մարդի 2-ին ժամը 17-ին, ժամը 5-ին, նույնպես արդոնված հանրահավաք Ազատության հրապարակում, որտեղ իմ կարծիքով այս ամբողջ շաբաթվա աշխատանքը, հույզը, քաղաքացիական և քաղաքական նվիրումը կկա հանրագումարի և լուրջ ասելիք ունենա կոնկրետ մարդի 2-ին ժամը 18-ին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։